Շնորհակալություն։ Ելույթից առաջ ուշադրություն հիշեցնում եմ իշխանական բոլոր լրատվամիջոցներին չմոռանաք անջատել տեսախցիկներն ու ձայնագրիչները, որպեսզի հետո հանգարց խմբագրերից կամ տերերից խոսակցություններ չբերեք ձեզ վրա։ Հիմա ըստ էության, Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության առաջին մի քանի դրույթները, որոնք անփոփոխ են, որոնք բնականաբար տեղ են գտել նաև փոփոխությունների նախագծում, ասում են, համար 1. Հայաստանի Հանրապետությունն ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Իսկապես։ 2. Հայաստանի Հանրապետությունում, պատկերացրեք, իշխանությունը պատկանում է ժողովրդին, որն էլ այն իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների և նույնիսկ պաշտոնատար անձանց միջոցով։ Իրոք, 3. Հայաստանի Հանրապետությունում, մի ասեք, թե բարձրագույն արժեքը մարդն է, մարդու արժանապատվությունը նրա իրավունքների և ազատությունների անքակտելի մասն է։ Իսկապես, ոչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին սա չի զգում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիշերը վատ քնելով, տվայտվելով, անհանգստանալով, առավոտյան արթնանում ու մտածում է, ինչ մի նոր հնարք հորինել, որպիսի կարողանա քարշ տալ իր առօրյան, որպիսի կարողանա նվազագույն կենսակերպ ապահովել, կարողանալ ուղիղ նայել ընտանիքի անդամների, հարազատների աչքերին, նրանց առջև ում պատասխանատու է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունենալով աշխատանք չի կարողանում ապահովել իր այդ կենսակերպը, չունենալով աշխատանք համալրում է 1 միլիոնանոց աղքատների բանակը և չի կարողանում ապահովել իր կենսակերպը։ Իսկ գիտեմ դա ես, որովհետև ապրում եմ Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացու պես, ու սահմանադրական բարեփոխումները կամ փոփոխությունները այն առաջնային խնդիրը չեն, որ ինձ հուզում են ամեն օր գիշերը վատ քնելիս կամ օրն անցկացնելու համար անհրաժեշտ պրոբլեմների լուծումները որոնելիս։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հիմնական խնդիրը, այդ թվում իմ շրջապատիս, կողմնակիցներիս, ընկերներիս, ժողովրդիս խնդիրը, հավատի բացակայությունն է, և սա այն տեսակետն է, որին ես խորը հավատում եմ, հանդեպ այդ փոփոխությունների, որոնք իրականացվում են, ոչ թե այն պատճառով, որ դրանք վատն են։ Երկար տարիներ ես խոսում եմ և ընտրակարգի մասին, որն անհրաժեշտ է փոփոխել, և կառավարման մոդելի մասին, որ անհրաժեշտ է փոփոխել կամ առնվազն բալանսավորել, և ցույն նախագծով առաջարկվող բազմաթիվ այլ դրույթների մասին, բայց հավատի բացակայությունն է առայն, որ այն կարող է իրականացվել։ Գործող սահմանադրությամբ մարդկանց խնդիրները չեն լուծվում, մարդկանց իրավունքները ոտնահարվում են, մարդկանց համար ստեղծվում է մի հնարավորություն լքել Հայաստանի Հանրապետության վարչական սահմանները արտերկրում բարեկեցություն որոնելու համար, ու չկա հավատ, որ փոփոխություններով լուծվելու են այս խնդիրները, որովհետև այն անարդյունավետ կառավարումը, որն այսօր իրականացվում է, իրականացնում են նրանք, ովքեր նախաձեռնել են այս փոփոխությունները, ու ես ժողովրդիս հետ միասին չեմ հավատում նրանց, ովքեր այս փոփոխությունների հեղինակն են, այլ ոչ թե փոփոխությունների բովանդակությանը, և դրա համար ես դեմ եմ քվեարկելու այս փոփոխություններին, որովհետև ես ակնկալում եմ երկրում օրենքի գերակայություն, ես ակնկալում եմ խեղտող վարչարարության թուլացում, ես ակնկալում եմ մենաշնորների վերացում, ես ակնկալում եմ իրավունքի գերակայություն, օրենքի հետ համադրելիություն, ազատություն գործարարության համար, բիզնես միջավայրում, ազատ տնտեսվարում իրականացնելու, նյութական բարիքներ շրջանառելու համար, և սա է անհրաժեշտ անել։ Այդ պարագայում մենք ունենանք ներդրումներ, այդ պարագայում մենք ունենանք գործարար միջավայրի բարելավում, այդ պարագայում մենք ունենանք շրջանառություն, մենք ունենանք
Հնայի աջ մենք կունենանք տնտեսության վերականգնում, մենք ունենանք աշխատատեղեր, կունենանք մարդկանց արժանապատվության վերականգնում, արտնացում, կունենանք ներգաղթ, ներհոսք, կունենանք հավատ, իսկ հիմա հավատ չկա։ Նորից եմ կրկնում, չկա հավատ, այն պատճառով, որ 10 տարի կառավարել եք, ձեր քավոր սանիկ խնամի բարեկամներին բերել եք պաշտոնների, կուտակել եք միլիոններ, ով պետական պաշտոնի է, անպայման նրա հաշվին օրինական ճակերտների մեջ ճանապարներով գոյանում են 600 դոլարային դրամական միջոցներ, մի քանի հարգանի առանձնատներ, իսկ հիմա 10 տարի անց գիտակցում եք, որ սահմանադրությունն անհրաժեշտ է փոխել, չկա հավատ։ Շատ հանգիստ տոնայնությամբ, առանց անվելորդությունների, առանց վիրավորանքների, առանց մեծ ճիգերի, ես մեխելու եմ ես բոլոր պրոբլեմները իշխանությունների ճակատին, որովհետև սրանց ուղիղ նայելով միայն կարելի է գնալ փոփոխությունների, որևէ փոփոխության, հատկապես նման ճակատագրական փոփոխությունների։ Մնացածն ընդմիջումից։ Պարոն Երիխանյան, կշարունակեք ընդմիջումից հետ։ Շնորհակալություն։ Իշխանական լրատվամիջոցները ոչ են մոռացել տեսախցիկները անջատել։ Եվ այսպես ամփոփում տարիներ շարունակ։ Պարոն Ուրիխայան, ներողություն, ամենագլխավոր տեսախցիկը ՀՄԿ-ի հիմա միացրածած ձեր վրա, արխային խոսացեք։ Հանրային հերոստատեսությունը, հարգելի փոխոսնակ, դեռևս պատկանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ես ընդգծեցի իշխանական լրատվամիջոցները։ Վստահ եմ, դուք և մյուսները հասկացան, ինչի մասին է խոսքը։ Եվ այսպես ամփոփում տարիներ խոսելիս Հայաստանի Հանրապետության կառավարման համակարգում փոփոխությունների անհրաժեշտության մասին, կառավարման կարգի փոփոխության մասին, ընտրակարգի փոփոխության մասին, ես հանդիսացել եմ կողմնակիցը այդ մտքերի, այդ գաղափարների, բարեփոխումների, այլ ոչ թե ինքնանպատակ փոփոխությունների, բայց Հայաստանի Հանրապետության մեջ իմ խորը համոզմամբ, Ալիանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության համոզմամբ, որը ես ներկայացնում եմ, բազմաթիվ Հայաստանի Հանրապետության այլ քաղաքացիների համոզմամբ, անարդարությունն է, ապօրինություններն են, սովն է, գործազրկությունն է, ծայրահեղ անհուսալի իրավիճակն է, անարդյունավետ կառավարումն է, որն իրականացվում է այն մարդկանց ուժերի, կուսակցությունների, խմբերի կողմից, ովքեր նախաձեռնել են այս փոփոխությունները։ Ուստի դեմ չլինելով բովանդակությանը, ես դեմ եմ անարդյունավետ կառավարմանը, դրանից բխող երկրի դատարկմանը մեր քաղաքացիների կողմից։ Ես դեմ եմ վերարտադրության ցանկացած հնարավորությանը։ Ասում եք, որ վերարտադրություն չկա, համոզեք մարդկանց, որ չկա, հեռացեք կառավարման համակարգից, չնայած դուք անդառնալիորեն վրա հասնող քաղաքական սերնդափոխության ակնհայտ առկայությունը տեսնում եք։ Ես ուզում եմ հուսալ, ավելին դեռ վստահ եմ, որ վերարտադրության հնարավորություն չի էլ լինելու, որովհետև վերջին հաշվով ոչ թե սահմանադրական փոփոխությունների, այլ իրական անհրաժեշտություն հանդիսացող ազնիվ մարդկանց գալը որոշումների կայացման դաշտ վաղ թե ուշ լինելու է։ Ես ուզում եմ հուսալ, որ վերարտադրության հնարավորությունը բացառվելու է հենց ժողովրդական ուժերի միջոցով, բայց այդուհանդերձ այն հեղինակներին, որոնք անարդյունավետություն են բերել երկրում, ես ասում եմ ոչ։ Վերջապես մեկ անգամ ենք ապրում, և ամերիկացի հրաշալի գրող Մարկ Տվենն ասում էր. The two most important days in your life, the day you are born and the day you find out why. Ով կթարգմանի, առաջարկում եմ մտածել, հատկապես երկրի համար կարևորագույն այսպիսի պահերին, նման բան մտածել շատ անհրաժեշտ է։ Շնորհակալություն։